միտքը եւ պլանը չի փոխվել, այդ ուժերի լիդերները պետք է բերվեն պատասխանատվության Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ սահմանված կարգով։ Նրանք քրեական պատասխանատվության պետք է ենթարկվեն ձեզ հայտնի գործերով, եւ քրեա օլիգարխիայի ունե զրկումը պետք է շատ մեծ տեմպերով եւ արագ տեղի ունենա ապօրինի գույքի բռնագանձման մեխանիզմով, քրեական գործերով, պետական շահերի պաշտպանության համակարգով, համայնքային շահերի պաշտպանության համակարգով եւ ի վերջո այս քաղաքական ուժերը իրենք քաղաքական ուժեր չեն, իրենք քրեա օլիգարխիկ համակարգի ներկայացուցիչներ են եւ պիտի նրանք պետքա գործունեության դաշտ չունենան Հայաստանի Հանրապետությունում։ Ինչպես ասել եմ, պատերազմի եռագլուխ կամ լրտեսական եռագլուխ կուսակցությունը պետքա արմատախիլ արվի Հայաստանի Հանրապետությունից։ Քաղաքական դաշտում էտա մեր առանցքային անելիքը։ Հաջորդ հարցը Սիվիկ։ Տոկոսի մասին հստակ է, մենք ձևավորում ենք կառավարություն, քանի մանդատով այդ արդեն կերևա ընթաց։